անում, որ սենց ենք անում։ Այս ամենին զուգահեռ ադրբեջանական կողմը նորից պահանջում է, երբ ավելի սուր հայտարարություններ են գալիս, 300,000 ադրբեջանցիներ չակերտներում իրենց հայրենի հողեր պիտի վերադառնան։ Խնդրեմ այս մասով։ Ես չեմ հավատում դրան, որովհետև Ալեն Սիմոնյանը, մի քանիսը կանգնեցին, երդվեցին, որ տեսեք, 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 ասում էիք, որ սենց բաներ ենք մենք ասել, տեսեք, չեն ասում, տեսեք, որ ադրբեջանցիները չեն ասում, ամեկը մի տեղը սկսեցին, այդ ինչքան այս իշխող կուսակցության ղեկավարներ կար, տեսեք, որ մենք այտենց բան չենք ասել, տեսեք, որ ադրբեջանցիները այտենց բան չեն անում, բայց իտոգում դա կա։ Դա ոչ թե այսօր, Մարիամ ջան, կներեք, չվիրավորվեք, ոչ թե ձեր ասած այդ ադրբեջանցիներն են, չէ։ Դա մոտ 7-800 տարվա թուրք ելուզակներն են, պլյուս գումարած Իսրայել, եվրե։ Այսինքն Հայաստանը բոլորի կոկորտին մնացած ոսկոր ա։ Մի կողմից թուրանական, այդ Թուրանի այդ միջանցքը բացելու պանթուրքիզմի ծրագիր կա, մյուս կողմից Իսրայելը, որպեսզի շատ տեղեր ենք հանդիպել, Քրիստոսը հայ ա, Քրիստոսը գիտենք, որ եվրեյներն են ստեղծել, մի տեղ ընենց են գրում, մի տեղ ընենց, որպեսզի այդ ամեն ինչը վերանա, քրիստոնյա բանը իսրայելցիների կողմից վերացվի ու այս երկրի տեր իրա ամեն ինչով կոչվի Իսրայելը, աշխարհի հնա բանության, հնա չգիտեմ ինչերի մեծը տերը լինի, շարունակողը լինի Իսրայելը, դրա համար այսօր նա ջանք ու եռանդ չի խնայում, որպեսզի չերես Ադրբեջան, չերես Թուրքիա, մի խոսքով չերես ամենտեղ ուզում է վերացնի Հայաստանը, որը այսօր Ադրբեջանին ձեռ է տալի, որ այսօր Ադրբեջանը ամեն ինչ կանի, որ դա անի, ինչ է, հա, Զանգեզուրն է այսօր, վաղը կլինի բանը, Տաուշի այն մի կտոր են, Բարխուդարլու բան ընդ որ կա, որը որ Արծվաշենի հետ փոխած է, ավելի շատ մեծ տարածքներ Արծվաշենն է, այնտեղ այդ ինչ է, գյուղ կա, բանից Երասխից որ թեքվում ես, մոռաց անունը, կներեք, ախ, կներեք, էլի հին անունով ասեմ, Քյարքին, շատ Տիգրանաշենը, ներողություն, հա, այս ամեն ինչը սրանք առիթներ են։ Հիմա այնքան տեղեր կա տված նրանց, որ 10 անգամ ավելին։ Ու մենք հարցնում ես մեր պաշտոնավորներին, դե ասում են, ինչ է, սա ռազմական գաղտնիք է, խնդրում ենք մի խառնվեք, մեր պետությունն ու պետականությունը ինչ որ հարցեր ունի, ինչ որ որոշում է, էա որոշեցեք, ախպեր արա, լավ եք անում, ձեր ցավը տանեմ, որոշեցեք, բայց մեր հողը թող մեր ձեռին ըլի, ու նոր նստենք որոշենք, Թուրքի հետ բարեկամ, ընկեր, առաջինը ես եմ ուզում, հա, Թուրքի հետ ծանոթ լինենք, խաղեր ունենանք, գործեր ունենանք, հա, 7-8 տարի ես եմ աշխատել Թուրքի հետ, թե որպես ռեստորան բուֆետչիկ, թե որպես սահմանի վրա այգեպարում, հենց սահմանի վրա, անմիջապես սահմանի վրա ավտոսերվիսի պահեստապետ ու վարիչ եմ եղել։ Ինձանի շատ ոչ մեկ չի Թուրքի հետ շփվել, տվել առել, բայց դա պիտի լինի հայի վերահսկողության տակ համենայն դեպս մեր սահմանում։ Լինենք մեր վերահսկողության, որ գան իրանց նման, իրանք շատ լավ ազգ են, ուժեղին միշտ խոնարհվում են, բայց շատ վտանգավոր ու թունավոր ազգ են, եթե իրանք իրանց ուժեղ են պատկերացնում։ Վրեքներով վտանց կկենան, ով մի հատ ով չեն անի։ Չեք հասցնի, թե ով անեք նա։ Բայց որ դուք ձեր տեղում ելեք զգաստ պինդ, իմացեք, որ թուրքը միշտ էլ գալու է խոնարհվելով ձեր մոտ։ Բայց այս պարագայում չէ, սպասեք, եթե թեկուզ մի մետր, մի տարածքը իրանք կիշխեն այն գիծը, որը որ կա որպես քարտեզ, դրանից դրան բան չանեք։ Հանկարծու այդ մտքերներովդ չանցկացնեք։ Անց որ Մարիամ ջան, այդ նրանց այդ Ալեն, Ալեն մեծ մարդ ես, հա։ Եկել ես, տեսակ, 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 որ չեկան թուրքեր, իա։ Հələ սկի դուք չեք ընտրվել արա, հələ սկի դուք օրինական բան չեք, դու ասա։ Իշխող կուսակցություն չեք արա, որ ասենք տենանք եկան, թե չեկան։ Հələ այս երկիրը սենց օդի մեջ դուք տեսակ որ չեկան, տեսակ որ սուտ էին ասում, տեսակ որ ընդդիմությունը խաբում էր, շանտաժ էր, նա դա ասելու բան, հա։ Դրանք անելու բան, թեկուզ կամ ասենք շանտաժ են կարել մեկը ես խոսքի, շանտաժ եմ արել, հա սպաստնանք, դե նրանք գնաց են ասում, մենք գնաց ենք ասում, դուք էլ հանդարտացնում եք, տակ դուք սպասեք պրծնի տենանք ինչ ալեմ արա։ Ձեր մանդատները վերցրեք, ես նրանց տալու եք տվեք, չեք տալու ասեք ձեզ չի ասում, մենք միապետություն, միաիշխանություն ենք ուզում, կամ տենանք սրանք վերցնում են, չեն վերցնում, կամ այդ Ծառուկյանը այդ ինչեր նորից այսօր շատ եմ Ծառուկյանը անունն ասում, ինչ որ ինձ էլ մի քիչ հաճելի չի, բայց ոչ թե հաճելի չի, ուղղակի նենց ուրիշ բան է ստացվում էլի, խի հաճելի չի, բայց հեյ երկու-երեք հատ բան եք փակել, էս ինչ է, ընտրատեղամասի բաներ չեք ասում, այդ որ տեղ է գրած, աշխարհում մի տեղ ցույց տվեք, ասեք Մոզամբիկում այնտեղ գրված է ու իրեք բաների տեղը չեն տալի, այդ իրեք չեն տալի, թող սկզբից բան անեն, այդ մարկերանց ընտրության չտանեին, կամ տարել են ընտրության, թող ասեն որը որից է, այ քեզի բան արա։ Այդ մարկերանց ձենը ուր է կորում։ Հիմա այդտեղ ես բարեկամ ունեմ, ասում է ես Նիկոլ Փաշինյանին ձեն եմ տվել, իմ ձենը կորել է։ Այ այդ իրեք տեղից մարդ կա տենց ասում։ Մեկն ասում է ես չգիտեմ դոգին եմ ձեն տվել, մեկը ես մեկին եմ ձեն տվել, ուր է, ուր է այդ ձեները։ Խի եք ջնջել այդ իրեք տեղամասը, կարակ ասեք։ Այդ իրեք տեղամասը, բա լավ, դա ոնց է ալեմ ասենք։ Դե էլ խի եք իրեքը ջնջում, ենա 47 հատ ջնջեք կամ 326 հատ ջնջեք։ Էլ եթե իրեքը ջնջում եք ու մարսում եք, 326 հատ ջնջեք, ավելի շատ մարսեք, այ քեզի բան։ Հա դա անելու բան արա։ Ասենք թե մի ասկի ես չեմ, մի ուրիշն է, եկել են, մի եկել է Եվրոմիությունից եկել են, չգիտեմ որ դրանքից եկել են ու ստուգում են անում, ստուգում։ Ու մեկ էլ մեկի խելքը կտրում, էս չեն, այնտեղ էլ մարդիկ կան, որ էս չեն, այնտեղ էլ նորմալ մարդիկ կա, Եվրոմիություն հուլերի բան չեն, դու ասա, պուտանկա չեն։ Այնտեղ էլ կա, չէ, որ էգու ворցը տարբերող մարդ կա, չէ։ Արա, ասու տղեկ ջան, այստեղ 3 հատ պակաս է, սուր է իրեքը։ Հիմա ոչ են ասեք ջնջել ենք, ոչ են ասեք դրանք չեն եկել, ոչ են ասեք դրանք թուրքին տված է, դա էլ մերը չէ։ Ինչ եք դրան պատասխանելու ախր։ Ես չեմ հասկանում, ախր հիմա ասես չի լինում, չասես չի լինում։ Ախր մենք մեծ ենք, մեր խորհուրդը լսեցեք։ Մեր խորհուրդը լսեցեք։ Կառավարության նիստից հետո հարցի պատասխանի ժամանակ ասել է, այն ժամանակ ասել եմ Արցախը Հայաստանը եւ վերջ, դրա համար ու այսօր հասել եմ այս կետին, ասեցի, որ հասնեմ այս կետին, որ Հայաստանը թակարդից հանեմ։ Ուրեմն, ուրեմն ես որոշել եմ այսօր չքննադատեմ շատ, որովհետև նենց մի քիչ ծանր եմ քնել, բայց ես հլա ուզում եմ իմանամ, խի Հայաստանը որտեղ էր, որ Հայաստանին ինչ որ թակարդից հանեք։ Այսինքն Հայաստանը պատմական իր այս եկեղեցիններով, իր այս ասենք հին բերդերով, իր այս ձեռագրերով, իր պատմություններով, իր պատմական նկարաններով, որ աշխարհի լրիվ թանգարաններում կա, ասենք, իր կոպեկներով, ասենք, մանետա, կոպեկա, այդ ոնց է կոչվում, չգիտեմ էլ, այդ ամեն ինչով ապացուցված, այդ Հայաստանը ոնց կլի, ասենք, խոսքի 72 կամ 79 տարեկան Ադրբեջանի թալակի ձեռին լինի։ Հասկացանք, Լենինն ա մուսուլման մարդ ալել, մի քիչ ընդեղ ա գցել, հասկացանք Ստալինի կողքին Բերիա են լել ընդեղ դես դեն, եվրեյնի են լել, մի քիչ այնպես լավ չեն գցել, ինչ որ մի բան են չի լել, նաև են էլ հասկացանք, որ թուրքը անմիջապես դավաճանել ա Անտանտի պետության զինված ուժերին, հագել ա սկսնակ սովետական միության ֆորմեն, այն ինչ այն բանը դրել գլխին, ոնց էր կոչվում են գլխարկները, դրել գլխին ու սկսել ծափատվել Լենինին, հայն էլ իր սկզբունքների վրա, այն վաղվա հայերը սկզբունք են ունեցել, էլի, միկվա նման չեն, կռվել են նորից դաշնակների հետ, խլել, տվել, ջարդել, փշրել, դրա համար էլ էս մի փոքրիկ Հայաստանը մնացել է ու էս Հայաստանի քարտեզն ավելի հզոր էր ու հզոր ա նաև մինչև հիմա, քան յուրաքանչյուր, ասենք, թալակ, թակարդ, ասեմ, թալակ, ասեմ, սարքող պետության կեղծ այդ քարտեզ կոչվածը։ Ես հիմա ասեմ, Սովետական միության նման հզոր կայսրություն չի եղել։ Սովետական միությունը ինքը այդ իր այդ ամեն ինչով ինքը կոչվում էր կայսրություն, փլուզվեց մի քանի օրում։ Թուրքիային էլ սպասում էր նույն բանը, հա, Վրաստանինը տեսանք, Վրաստանը փոքր էր, բայց Ստալինի ջանքերով ստեղծված ինչ որ մի հատ կայսրություն էր կոչվում ամենայն դեպս։ Էդ էլ բերին Սաակաշվիլուն բերին, էդ էլ քանդեց, հիմա թող որևէ մեկը չմտածի, որ այդ նույն բանը Ադրբեջանին է սպասում եւ Թուրքիային, բայց այդ արանքում մենք պետք է չտուժենք, մենք պետք է ասենք մեզ գրագետ, կոռեկտ պահենք, որ կարողանանք այս թոհուբոհից դուրս գանք, Հայաստանն էլ որպես թակարդի, թալակի, մսի կտորի տեղ չդնենք, Հայաստանը իր գիտությամբ, իր գիտնականներով, իր անցած ճանապարհով Հայաստանը մնում է Հայաստան։ Ինչքան էլ Իսրայել ու եվրեյ ու թուրք ու Թրքստան լինի, չմոռանաք, որ այնտեղ կա նաև Պարսկաստան, որը հազարամյակների ընկեր է մեր հետ, անկախ ամեն ինչից, որ մեր մեջ իրար մեջ կռիվներ եղել է, բայց այս պետություն կոչվածներն, այս ազգեր կոչվածները իրար հետ գալիս են որպես հարազատներ, հարազատ ընտանիքում էլ է կռիվ լինում։ Այնտեղ նաև կա Պարսկաստան, չեմ ասում էլ Ռուսաստան, Պարսկաստան կապ, չեմ ասում են մնացած կապերը, այ թուրքի սապոգ լիզողներ, այդ ռուսի սապոգ լիզողներ, այդ բառը էդի մտածածին բառը, որպեսզի մեզ իրար հետ հագցնեն։ Մեզ, այսինքն իսկական հայերիս թրքա շների հետ են կա են մեկ են աննասուն եկքայշեն, որ ասում է լավ ա լինես թուրքի շուն, քան ռսի ագենտ տոլի տոլին։ Ես չեմ հասկանում այդ ագենտ բառը այդ որն է։ Այսինքն այսօր Չինաստանը, Պարսկաստանը, Հնդկաստանը ռուսի սապոգ լիզողներն են արա։ Խի որ ասենք միտեղ համագործակցության թուղթ ա ստորագրվում, իրար կողքի կանգնում են։ Դա դառնում է, որ ընդ սապոգ լիզող են արա։ Այդ թուրքի իսկականից դարում է ասա սապոգ չէ, ուրիշ բան լիզողներ։ Մամուտ ձեզ, հա։ Մի քիչ մտածեցեք, հայավարի մտածեցեք, հերիք ա։ Իմիջիայլոց մի բան էլ ասեմ, իմ համար շատ տհաճ էր նաև այս բռնի բռնինները, որ ասենք Ծառուկյան Գագիկի մասով ասեցինք, Կարապետյան Սամոն, այդ մարդ եկել էր իր հոր լուսահոգի, չգիտեմ, ընդ քառսունքին, թե գերեզմանի, թե ինչ որ արարողության, բռնիկ սարքեք մեր ձևով, մեր ձևով որն ա, կարակ ասեք։ Այսինքն Կարապետյան Սամոյի ձևով որն ա, որը կարալի։ Բացի այն, որ ջան, ջիգար, ախպեր, գործ, հա, թեկուզ նաև շարժում, ինչ սարքեցիք այդ մարդուն, չգիտեմ ինչ։ Էն իր ախպոր տղեն, էն ջահելը, որ գնացել ա, որ փախչի ոտով, բռնել են, հետ են բերել։ Արա նրա վրիցը նա ինչ պիտի անեն տղեն, որ փախչի, էլի։ Սկի նրա դեմքին նայեմ ես, ես ծանոթ չեմ, ես չգիտեմ։ Մենակ դեմքին նայելուց ու խոսալուց նայեմ ես, որ սկի նրա կնիկը չկարա նրա վրա ալիբի բռնի, արա։ Խելոք, նորմալ, գրագետ, կիրթ տղա ա։ Ինչ եք էդ երեխու վրա ալիբիններ բռնում, արա։ Փախավ, զոռով բռնինք, բերինք, կամ Ռոբերտ Քոչարյանին։ Արա Ռոբերտ Քոչարյանը փախչող լիներ, փախչող լիներ։ Էնա կփախչեր էլի, չէր գա էլի դրսերն էր։ Մարդը եկավ, ասաց, ինձ դատեցեք, հա դե դատեիք արա, դատեիք, ամոթ չեք անում, այդքան ամեն ինչը սարքում եք, սարքում եք, ես իմ ինչ։ Մարդուն կամ այդ մեկը պատասխան տվեց, որ այն մարդու, այն ամենավերջի բանի, այդ նկարը բերիք հանրայնացրիք։ Ազգային անվտանգությունից մեկը դրա համար պատասխան տվեց, թե չէ, ով այդ նկարը գցեց, կարանք իմանանք։ Ես չեմ ասում, որ ԿՊԱ-ական ա գցել, չեմ ասում, բան, ով ուզում ալի։ Համենայն դեպս դա տհաճ ա ու նաև ազգային անվտանգության շատ բիրտ սխալ ա։ Չի կարելի։ Ես գտնում եմ, ես տամոժնյամ աշխատել եմ, ես գտնում եմ, որ դա չի կարելի։ Կամ են երեկ էդ էլ տեսեն Լևոն Քոչարյանը իր երեխուն սենց գրկին բարձրացնում ա տակին հազար անեծք։ Այս սուկաններ, էդ անեծքին երկու պոչ ունի, անեծքը անիծում են սխալ մարդուն, ճիշտ մարդուն անիծելու դեպքում Անեծք տալու դեպքում, էդի երկրորդ տեղն է էդի բան անում։ Ձեր երեխուն խղճացեք, ձեր երեխուն մեղք եկեք։ Ամոթ արա, մի քիչ հայավարի մտածեք, մի քիչ որպես ծնող մտածեք, մի քիչ որպես փոքր երեխեքի մեր, հեր, տատ, պապ, ձեզ պահեք, արա, խի կարելի է այդքան սրիկայավարի պահել, արա։ Ամոթ ա վերջին հաշվով, արա։ Քեզի բան։